Զոդող վարպետները նորից Կորեայի ձորում են։ Այս հատվածը Երևանը սնուցող Արզնի երկու մայր ջրատարի ամենառիսկային տեղանքն է, որտեղ խողովակն ամենաշատն է ճաքեր տալիս վնասվում։ Սողանքների պատճառով ջրագիծը գտնվում է սխման տակ, ինչի հետևանքով էլ առաջանում են վթարներ։ Այս տարի, երբ խողովակը 4-րդ անգամ շարքից դուրս եկավ անջուր թողնելով Արաբկիրի բնակչությանը, քննադատության թիրախում հայտնված Վեոլիայում պարզում է, որոշել են, չեն ուզում մնալ անմեղ մեղավորի կարգավիճակում, քանի որ սողանքի թափվող քարքարոտ հողահոսքերի ճանապարհը փակել հնարավոր չէ, խնդրի միակ լուծումը մնում է խողովակաշարի դիրքը փոխելը, այն ավելի վերևներում Հրազդանի ձախափից գետի վրայով դեպի անվտանգ աջ կողմն անցկացնելը, ինչպես նախորդ հանգույցներում է։ Ջրագիծը լինելու է նման նույնը, ինչպես որ երևում այն հատվածում, մոտավորապես 2 մետր բարձրությունով, բարձրությամբ անցնելու է գետը և 0.5 մետր բարձրությունով հողի շերտից շարունակվելու մինչև վերջ։ 10 օր է, ինչ աշխատանքները սկսել են, կձգվեն մոտ 1 ամիս։ Խողովակաշարի փոխվող հատվածի երկարությունն ընդամենը 220 մետր է, բայց քանի որ այն պետք է ճնշման տակ վեր բարձրանա իջնի թեքվի նոր ուղի, երակցման հիմնական աշխատանքները նախապես են արվում։ Սա խողովակների անկյուններն է, 90 աստիճանի անկյուններն է, որ ընդեղից պետք է մակարդակը բարձրացնենք, տեղափոխենք ես մյուս ալ։ Սողանքնի դեպ տարածքում բավական ակտիվ է, գրունտն այս ընթացքում այնքան է տեղափոխվել, խողովակի ռիսկային հատվածին մոտենալու համար Վեոլիան ստիպված է եղել նոր ճանապարհ բացել։ Մյուս կողմից ժայռն է իջել ու Հրազդանի հունը ներքևում նեղացրել, ինչի պատճառով գետը վերևում լճացել, մակարդակը բարձրացրել է նախկինում օթով անցնող խողովակը ջրի մեջ մտցրել։ Դա էլ պետք է մաքրեն, որ կարողանան աշխատել, ասում է ընկերության Երևան շահագործման տնօրենը։ Աշխատանքները իրականացվում են մեր ընկերության կողմից, մեր ընկերության ֆինանսավորմամբ եւ արժանում են մոտ 35 միլիոն դրամ։ Գալստյանը հույս ունի, ջրատարի շրջանցիկ հատվածի շնորհիվ ձորի սողանքներն այլևս չեն վնասի Արզնի ջրատարը։ Փոխվող կտորի վերջնական միացումը մայր խողովակաշարին նախատեսված է սեպտեմբերի վերջերին։ Էրմինե Բաղդասարյան, Ժիրայր Հաբեթյան, ուրեր։